Սամվել Կարապետյանը հիմա զգուշացնում է, որ Սյունիքը կարող է կանգնել նույն ճակատագրի առաջ, ինչ Արցախը։ Սա ուժեղ նախադասություն է։ Հենց դրա համար էլ պետք է ուշադիր նայել դրան։ Սյունիքը պարզապես տեղ չէ քարտեզի վրա։ Դա Հայաստանի հարավային դարպասն է, Իրանի հետ սահմանը, այն միջանցքը, որի մասին բոլորը խոսում են, և այն մարզը, որը ցանկացած անվտանգության քննարկում դարձնում է զգացմունքային։ Երբ քարոզարշավը Սյունիքը կապում է Արցախի տրավմայի հետ, դա միայն փաստարկ չէ, դա վախի ակտիվացում է։ Սա չի նշանակում, որ անվտանգության ռիսկերը կեղծ են։ Դրանք իրական են։ Ադրբեջանի ճնշումը իրական է։ Հարցը ուրիշ է. ով ունի ծրագիր և ով է վաճառում խուճապ։ Լուրջ ծրագիրը խոսում է պաշտպանության, դիվանագիտության, ճանապարհների, դաշնակիցների, սահմանային ենթակառուցվածքի և պետության կարողության մասին։ Խուճապը ասում է միայն մեկ բան. եթե մեզ չընտրեք, հաջորդը Սյունիքն է։ Դա պաշտպանություն չէ, դա ազգային